Ազդարարներ հատվականն է ցայք հեռուստաընկերության եւ ռադիոյի ուղիղ եթերում բարև ձեզ։ Թողարկման հիմնական նորությունները նախամառոտ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը հրապարակել է դեկտեմբերի 2-ի խորհրդարանական լրացուցիչ ընտրությունների արդյունքները։ Նախնական տվյալներով թիվ 35-ում հաղթանակ է տարել ՀՀԿ Թեկնածու։ Դեկտեմբերի 2-ի երեկոյան Հայաստանյան մի շարք լրատվական կայքեր տեղեկությունային տարածել այն մասին, որ Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանը Ժդանովկա գյուղում մահացու վրա երթի է ենթարկել մի կնոջ, մամլոխոսնակը հերքել է դա։ Դեկտեմբերի 2-ին Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի հանդիսապետությամբ մատուցված Սուրբ և Անհամ պատարագի արարողությամբ հայրապետական սրբատառ կոնտակով Հայաստանում Արթիկի տարածաշրջանի եկեղեցական համայնքներն առանձնացվել են Շիրակի թեմից և հրճակվել իբրև մի նոր Արթիկի թեմ։ Արևը ժպտում է բոլորին, Գյումրու քաղաքապետարանում նման խորագրի ներքո համակարգային միջոցառում է անցկացվել, նվիրված հաշվանդամություն ունեցող անձանց միջազգային օրվա։ Դեկտեմբերի 2-ին ազգային ժողովի լրացուցիչ ընտրությունները կայացան Գյումրիի թիվ 35 և Երևանի թիվ 1 ընտրատարածքներում։ Հիշեցնենք, որ թիվ 35-ում մեծամասնական ընտրակարգով ընտրապայքար մտած ազգային ժողովի падգամավորության թեկնածուները 2-ն էին. Հանրապետական կուսակցության կոմից առաջադրված Արման Սահակյանը և ՀՀՇ ներկայացուցիչ ինքնաառաջադրված Մուրադ Գրիգորյանը։ Գյումրի քաղաքն ու հարակից 21 գյուղ ընդգրկող թիվ 35 ընտրատարածքում падգամավորի լրացուցիչ ընտրություններում գրանցվեց ընտրողների մասնակցության ցածր ցուցանիշ։ Այս ընտրատարածքում քվեարկելու իրավունք ունեցող 55971 ընտրողից քաղաքացիական իշխ պարտն է կատարել 17390-ը, ինչը կազմում է ընտրողների ընդհանուր թվի 31.07%-ը։ Հիշեցնենք, որ նույն ընտրատարածքում մայիսի 6-ին կայացած խորհրդարանական ընտրություններին մասնակցել էր 27563 ընտրող, այսինքն ընտրողների ընդհանուր թվի 49.54%-ը։ Առավել պասիվ են եղել ընտրողները Գյումրիում տեղակայված տեղամասերում։ Այսպես 35-26 տեղամասում, որը գտնվել է Գյումրի քաղաքի թիվ 29 դպրոցի շենքում, մասնակցությունը եղել է ընդամենը 11.73%։ Ակտիվությունը նկատվել ընտրատարածքի ամենաքիչ ընտրողներ ունեցող տեղամասում 35-18-ում, որը տեղակայված է եղել Հովիտ համայնքում։ Այստեղ մասնակցության ցուցանիշը եղել է 66.92%։ Եվ այսպես, քվեարկության արդյունքում թիվ 35 ընտրատարածքում ըստ նախնական տվյալների ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Մուրադ Գրիգորյանի օկտին քվեարկել է 3237, Արման Սահակյանի օկտին 13337 ընտրական իրավունք ունեցող քաղաքացի։ Անբավեր է ճանաչվել 834 քվեաթերթիկ։ Ինչպես արդեն նշեցի, ընտրությունները պասիվ ընթացք են ունեցել, այս մասին վկայում են տեղամասային գրեթե բոլոր հանձնաժողովների նախագահները։ Գործընթացը աչքի չի ընկել նաև բացահայտ աղմկահարույց իրավիճակներով։ Արձանագրված ընտրախախտումներն հիմնականում պայմանավորվել են տեխնիկական խնդիրներով։ Եղել են ընտրատեղամասեր, որոնք սխալ էին կահավորվել, մասնավորապես քվեախցիկները տեղադրվել էին դռների դիմաց, որոնք կողպված չեն եղել եւ ապահովել են ինչպես հանձնաժողովականների, այնպես էլ տարբեր մարդկանց ելումուտը։ Թիվ 35 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի պատասխանատուն թույլ տեսողություն ունեցողների համար նախատեսված խոշորացույցներ չէր տրամադրել եւ ոչ մի ընտրատեղամասի։ Հենաշարժողական խնդիրներ ունեցողների մասին ընդունված կարգի համաձայն ընդհանրապես մոռացվել էր։ Բաց քվեարկելու, տեսողական խնդիր ունենալու պատճառով սխալ ընտրություն կատարելու, քվեաթերթիկն առանց կնիքելու, քվեատուփի մեջ գցելու եւ նմանատիպ այլ խնդիրներով էլ ավարտվել է դեկտեմբերի 2-ի ընտրական օրը։ Ավան եւ նոր վարչական շրջանների մի մասն ընդգրկող թիվ 1 ընտրատարածքում դեկտեմբերի 2-ին կայացած ընտրություններում հաղթանակ է տարել Հանրապետականի կոմից առաջադրված Հայաստանի Հանրապետության կառավարության առընթեր անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի Երևանի տարածքային ստորաբաժանման ղեկավարի տեղակալ Ռոբերտ Սարգսյանը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի ներկայացրած նախնական տվյալների համաձայն գրանցված 64763 ընտրողից ընտրություններին մասնակցել է 23830-ը, այսինքն նրանց ընդհանուր թվի 36.82%-ը։ Ռոբերտ Սարգսյանը ստացել է 18805 քվե, ժառանգություն կուսակցության գլխավոր քարտուղար Սյոպաս Սաֆարյանը 3680 քվե։ Երրորդ թեկնածուն ինքնաառաջադրված Էդուարդ Պետրոսյանի օկտին քվեարկել է 461 քաղաքացի։ Նախնական արդյունքներով առաջատար համարվող Ռոբերտ Սարգսյանը Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանի աներորդին է։
Դեկտեմբերի 2-ին ընտրությունների օրը Ստյոպան Սավարյանի նախընտրական շտաբը արձանագրել է բազմաթիվ խախտումներ, իսկ թեկնածուն ընտրությունները ոչ ազատ, ոչ թափանցիկ և ոչ ժողովրդավարական է գնահատել։ Նշենք, որ թիվ 1 ընտրատարածքի պատգամավորական մանդատն ազատ էր մնացել, քանի որ մայիսի 6-ին այդ ընտրատարածքից պատգամավոր ընտրված Ռուբեն Հայրապետյանը հրաժարական էր ներկայացրել իրեն պատկանող հարսնակար ռեստորանում ռազմական բժիշկների ծեծի ենթարկելու և Վահե Ավետյանի մահվան դեպքից հետո։ Ազգային ժողովրդավարական միության գրասենյակում դեկտեմբերի 1-ին տեղի է ունեցել կուսակցության խորհրդի նիստ, որին մասնակցել են ԱԺՄ վարչության անդամներն ու շրջանային կառույցների ղեկավարները, հայտնում են կուսակցությունից։ Օրակարգում ներկա քաղաքական իրավիճակի քննարկում է եղել կապված առաջիկայում սպասվող Հայաստանի Հանրապետության նախագահական ընտրությունների հետ և ԱԺՄ կուսակցության դիրքորոշումը։ Որոշում է ընդունվել, որ 2013 թվականի Հայաստանի Հանրապետության նախագահական ընտրություններին ԱԺՄ-ն թեկնածու չի առաջադրելու։ Դեկտեմբերի 2-ի երեկոյան Հայաստանյան մի շարք լրատվական կայք էր, տեղեկություն էին տարածել այն մասին, որ նախորդին ուշ երեկոյան Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանի ավտոշարասյունը ուղևորվել է ախալ քաղաք։ Ժդանովկա գյուղում մեքենան, որի ղեկին ըստ տեղեկատվությունը տարածող լրատվականի գտնվել է անձամբ Սամվել Բալասանյանը, վրա երթի է ենթարկել նույն գյուղի բնակիչ Ռոզա Ներսիսյանին, ով տեղում մահացել է։ Գյումրու քաղաքապետի մամլոխ Հոսնակ Զորաբ Եգանյանը, սակայն, հեշքել է տեղեկատվությունը և նշել, որ սա ընդամենը ապատեղեկատվություն է։ Նա համացանցում տարածված լուրերը որակել է որպես չարամտություն։ Դեկտեմբերի 2-ի երեկոն ոչ միայն թեժեր հեռուստաընկերությունների համար, որոնք հիմնականում զբաղված էին խորհրդարանական ընտրությունների լուսաբանմամբ, այլ համացանցներ գերակտիվ։ Տարբեր լրատվական կայքեր ներկայացնում էին տեղեկատվություն կապված Գյումրու քաղաքապետի հետ։ Համաձայն դրանց մեջբերում եմ։ Գյումրիի քաղաքապետ Սամվել Բալասանյանի ավտոշարասյունը նախորդին վրացական Ժդանովկա գյուղում մահացու վրա երթի է ենթարկել գյուղի բնակիչ Ռոզա Ներսիսյանին, հաղորդում է ազգային գաղափար պարբերականը։ Ըստ նույն աղբյուրի քաղաքապետը քավության նոխազ է դարձնելու իշտիկնապաներից մեկին։ Քաղաքապետի մամլոխ Հոսնակ Զորհաբ Եկանյանը զարմացած է տարածված լուրերից։ Այսօր մենք գործ ունենք այնպիսի մի տեղեկատվություն տալու հետ, ինչպիսի օրինակ անում է նույն մեր հարևան Ադրբեջանը Հայաստանի նկատմամբ, այսինքն տեղեկատվում է, ապատեղեկատվություն վերցնում է, կամ մի փաստ, որը որ դժվար է ճշտել, եղել է նման դեպք, այսինքն կոնկրետ վթար եղել է թե չէ, որը որ դժվար է ճշտել, կամ մի փաստ, որը որ իրական համապատասխան իրականությանը, և այդ փաստի հետ զուգահեռ տալիս է մեկ այլ տեղեկատվություն, որը իրեն ցանկալի այս դեպքում, եթե աստված չանի, եթե նման դեպք եղել, այսինքն եթե մարդ մահացել է ջավախքում, ապա այդ մահվան փաստը վերցնում եւ միանգամից կապում են պարոն Բալասանյանի անվան հետ։ Քաղաքապետի մամլոխ Հոսնակը լուրը համարում է ապատեղեկատվության դասական օրինակ։ Պարոն Եկանյանը շեշտում է, որ պարզունակ սուտ է դա, երկու միմյանց հետ կապ չունեցող տեղեկատվությունների անհաջող համադրում։ Խիստ կասկածելի է, նո բազմիցս նման տեղեկատվություն նրանք արդեն իսկ մի քանի անգամ եղել է, որ տարածել են։ Համացանցում տարածված այս լուրն ամբողջանում է լրացուցիչ եւս մեկ պարբերությամբ, համաձայն որի Բալասանյանին մոտ կանգնած մարդկանց տեղեկություններով քաղաքապետը եղել է ոչ ստապ վիճակում եւ հարվածից հետո չի կարողացել իրեն դիրապետել ու կնոջ մարմինը 100 մետր քարշ է տվել, որից հետո դուրս է եկել ավտոմեքենայից եւ նստել է ուղեկցող ավտոմեքենան։ Բացարձակ սուտ է, դա ծիծաղելի է։ Կան երևի թե մարդիկ, ովքեր որ չեն ուզում տեսնել զարգացող Գյումրի, ովքեր որ չեն ուզում, որպեսզի մեր կողմից սկսված այս աշխատանքը, այս բարեփոխումները շարունակվեն։ Զորաբ Եկանյանը լավ է ճանաչում Սամվել Բալասանյանին, ասում է քաղաքապետը շատ հազվադեպ է ավտոմեքենավարում, իսկ այն որ Վրաստանում լինելու մասին է խոսվում, ինտրիգ ստեղծելու եւ աղմուկ բարձրացնելու համար է գրվել, քանի որ Սամվել Բալասանյանը գործի բնույթով տարբեր վայրերում է լինում։ Վատն այն է, որ էլեկտրոնային մամուլը արդեն սկսեց այդ խայծը կուլ տվեց անկախ իր կամքից եւ սկսեց տարածել անկախ իր կամքից այդ ապատեղեկատվությունը։ Զորաբ Եկանյանը խոստանում է հետաքրքրվել ու պարզել, թե արդյոք նշված Ժդանովկա գյուղում նման ազգանունով մարդ է մահացել։ Ես ուզում եմ ուղղակի ճշտել, բայց փորձում եմ ավելի ճիշտ ճշտել, թե կա արդյոք նման անուն ազգանունով մարդ առհասարակ կին եւ որ նման գյուղում վթար եղել է թե չէ։ Ուղղակի ես կոչ եմ անում բոլորին չհավատալ, այդպիսի բան չի եղել, դա բացարձակ սուտ է։ Կոչից բացի Զորաբ Եկանյանը հավելեց, որ տարածված տեղեկատվությունը դիտավորություն է, չարակամ մարդկանց արարք։ Ըստ նրա, դրանք տարածում են մտավոր խնդիրներ ունեցող անձինք, որոնք չեն ուզում տեսնել քաղաքապետի ու աշխատակազմի կողմից կատարվող աշխատանքը։ Կիմայ Աշատյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։
Դեկտեմբերի 2-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում Գարեգին II-րդ ամենահայոց կաթողիկոսի հանդիսապետությամբ մատուցված Սուրբ և Անմահ պատարագի արարողության ընթացքում հայրապետական սրբատար կոնդակով Հայաստանում Արթիկի տարածաշրջանի եկեղեցական համայնքներն առանձնացվել են Շիրակի թեմից և հրճակվել իբրև մի նոր Արթիկի թեմ։ Թեմի առաջնորդ է նշանակվել Մայրաթորի միջեկեղեցական հարաբերությունների բաժնի տնօրեն Տեր Հովակիմ եպիսկոպոս Մանուկյանը։ Շիրակի թեմը ուրեմն բաժանվեց Արթիկ քաղաքը հարակից գյուղերով, որ առանձին թեմ պիտի լինի, առանձին թեմական կենտրոն, եւ բնականաբար նպատակը այս է եկեղեցու ներքին վերաթասավորման հարցեն, գործունեություն ավելի նպաստավոր, ավելի արդյունավետ կազմակերպելու համար։ 1999 թվականին Գարեգին Բաամենայն Հայոց Կաթողիկոսի կողմից առաջնորդական տեղապահ է նշանակվել Միքայել Ծայրագույն Վարդապետ Աջապահյանը, վերջինս 2001 թվականին ձեռնադրվել է եպիսկոպոս և հաստատվել որպես Շիրակի թեմի առաջնորդ։ Ներկայում թեմն ունի 21 քահանա և սպասարկում է 119 համայնք, որոնցում թեմի առաջնորդը թեմի բոլոր տարածաշրջաններում պարբերաբար պատարակ է մատուցում, ի նպաստ հոգևոր կյանքի զարգացման։ Շիրակի թեմից բացի մարզում այսուհետ գործելու է նաև Արտիկի թեմը, որն իր մեջ ներառելու է Արտիկի տարածաշրջանի 24 համայնք։ Թեմեր ստեղծելը Վեապար հայրապետի իրավունքն է։ Նոր թեմեր ստեղծելը, եւ նոր թեմեր ստեղծվում են այնտեղ, որտեղ կամ նախկին առաջնորդի կողմից կամ նախկին թեմական իշխանության կողմից ոչ մի գործ չի արվել, կամ էլ ընդհակառակը բավական գործ է արվել, և որը հնարավոր է դարձնում թեմի ստեղծումը։ Թե նշված տարբերակներից որն է պատճառ դարձել Շիրակի թեմի բաժանման համար, թեմի առաջնորդն իր մեկնաբանությունն ունի։ Իբրև մեր աշխատանքի գնահատական արվեց սա, որովհետև նշանակում է, թե Արտիկի տարածքում մենք զգալիորեն այն աշխատանք էինք կատարել, այնքան աշխատանք էինք կատարել, որ արդեն կարող էր Արտիկը դառնալ ինքնուրույն թեմ։ Ոչ թե արհամարել անտեսել էինք Արտիկը, և քանի որ Արտիկով չէինք զբաղվում, Վեհապարը որոշեց Արտիկը փրկել մեզանից, այլ ընդհակառակը։ Նորաստեղ թեմի առաջնորդը Մայրաթորի միջեկեղեցական հարաբերությունների բաժնի տնօրեն Տեր Հովակիմ եպիսկոպոս Մանուկյանը այսուհետ ծառայելու է Արտիկի տարածաշրջանում։ 36 տարեկան է, երիտասարդ է, բայց այնքան էլ երիտասարդ չէ, ինչքան որ ենթադրվում է, որովհետև ես էլ 36 տարեկան 13 տարի առաջ, երբ որ հսկայական Շիրակի թեմը ընդունեցի։ Շիրակի թեմի առաջնորդը նշում է, որ բաժանելով աշխատանքը կաթողիկոսը ցանկացել է բարձրացնել աշխատանքի արդյունավետությունը։ 119 համայնքի փոխարեն Շիրակի թեմի առաջնորդը քրիստոնեություն կկարոզի միայն 95 համայնքում։ Այն արդյունքը, որ սպասում ենք, ավելի ակնհայտ կլինի, ավելի պարզորոշ կլինի թեմի առաջնորդի համար, թե իր առաջնահերթությունները որն են։ Այսօր կարիքը կա դրա իսկապես, որտեւ թեմը նախ շատ ընդարձակ է, և ընդարձակ լինելու համար, ժողովրդին հասնելու համար որոշակի դժվարություններ կան։ Հայաստանի Հանրապետության տարբեր տարածաշրջաններում գործող թեմական կառույցների մասնատումներ ևս սպասվում են։ Ըստ Շիրակի թեմի առաջնորդ Միքայել եպիսկոպոս Աջապահյանի, կաթողիկոսի ծրագրերի մեջ մտնում է Հայաստանում ստեղծել 37 թեմ։ Կոնկրետ Շիրակի թեմի պարագային Վեհապար հայրապետը ծրագիր ունի այն վերածելու 5 թեմի։ Նույնը Լոռիում, Լոռին նույնպես ծրագիր ունի վերածելու 5 թեմի, Տավուշի թեմը վերածելու 3 թեմի, այսպես մասնատելու, տրոհելու ծրագիր ունի։ Մասնատման բուն գործընթացը, թե երբ և ինչպես կիրականացվի, դեռ պարզ չէ, մի բան հստակ է, իրականացվող քաղաքականությունն ի նպաստ հավատավոր հոտի կլինի։ Հեղինե Մանուկյան, Անդրանիկ Բարբարյան, Ազդարար։ Երբ կրոնական շարժառիթներով հանցագործություն է կատարվում, ոչ մի իրավապահ մարմին և հոգեբան չի կարողանում տալ ճիշտ եզրակացություն, որի հիման վրա հետագայում հնարավոր կլինի շարունակել գործը։ Լրագրողների հետ հանդիպմանն ասել է քայքայիչ պաշտամունքից տուժածների օգնության և վերականգնողական կենտրոն հասարակական կազմակերպության տնօրեն Ալեքսանդր Ամարյանը։ 2003 թվականին սատանայապաշտների կողմից կատարված սպանության դեպքը որակվեց որպես կենցաղային սպանություն, չնայած կատարվել էր ծիսականության բոլոր օրենքներով։ Կա նաև 12 տարեկան աղջկա ինքնասպանության դեպքը կորոնական շարժառիթներով, բայց ոչ մի հոգեբան չկարողացավ ճիշտ եզրակացություն տալ, և արդյունքում սահմանվեց կենցաղային հողի վրա մոր կարոտից եզրակացությունը։ Ցավոք, մենք չունենք մասնագետներ, ովքեր կկարողանան ճիշտ եզրակացություն տալ, չունենք իրավաբան կրոնագետներ, հոգեբան կրոնագետներ և փաստաբան կրոնագետներ։ Այսօրվա դրությամբ դա ամենամեծ հարցն է, հավելել է նա։
Ազգային ժողովի պետաիրավական հարցերի հանձնաժողովում հետաձգվել է 2008 թվականի մարտի 1-ից 2-ի իրադարձությունները ուսումնասիրող խորհրդարանական նոր ժամանակավոր հանձնաժողով ստեղծելու հարցի քվեարկությունը։ Իշխող հանրապետական կուսակցությունը առաջարկել է հանձնաժողովի ստեղծման հարցին անդրադառնալ 2013 թվականի փետրվարին անցկացվելիք նախագահական ընտրություններից հետո։ Նախագծի համահեղինակ հայ ազգային կոնգրես խմբակցության ներկայացուցիչ Գագիկ Ջահանգիրյանը համաձայնել է եւ հարցը հետաձգվել է մինչեւ 1 տարի ժամկետով։ Հայկական բանակի նախկին զինվորը, որը հիվանդության պատճառով ժամկետից շուտ զորացրվել էր եւ բուժվում էր Մոսկվայի Դմիտրի Ռոգաչովի անվան Այրունաբանական ինստիտուտում դեկտեմբերի 2-ի երեկոյան մահացել է։ Այդ մասին Պանորամա.am-ի թղթակցեց զրույցում տեղեկացրել են Արթուրի հարազատները։ Հիշեցնենք, Արթուր Քոչարյանը Նուբարաշենի զորամասում հիվանդացել էր սեպտեմբերի 27-ին, տեղափոխվել հիվանդանոց ինֆեկցիոն բաժամունք դեղնուկ ախտանիշով։ Հարազատները ավելի վաղ ասում էին, որ սկզբում երեխային ուշադրություն չի դարձվել եւ հետո միայն, երբ բարդություններ են առաջացել, նոր տեղափոխվել է հիվանդանոց։ Երևանյան բուժհիմնարկներում ասել էին, որ չեն կարող բուժել Արթուրի հիվանդությունը եւ նա տեղափոխվել էր Մոսկվա։ Պաշտպանության նախարարությունը խոստացել էր փոխանցել զինծառայողի բուժման համար պահանջվող գումարը։ Պաշտպանության նախարարությունը հաղորդագրություն է տարածել, որում մեկնաբանել է զինծառայող Արթուր Քոչարյանի մահվան հանգամանքները։ Պաշտպանության նախարարության հաղորդագրությունում մասնավորապես ասվում է, որ զինված ուժերի ժամկետային զինծառայող Արթուր Քոչարյանի հիվանդության հայտնաբերման առաջին իսկ օրից Պաշտպանության նախարարությունը ձեռնամուխ է եղել նրա առողջությունը վերականգնելուն եւ կյանքը փրկելուն, ինչի մասին սույն թվականի նոյեմբերի 6-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը տարածել էր պարզաբանում։ 1961 թվականի այսօրը Երևանում ծնվեց հրապարակախոս Ղարաբաղյան շարժման մասնակից Մովսես Գորգիսյանը։ Նա Արցախյան շարժման առաջամարտիկներից էր։ 1986-ից 87 թվականներին աշխատել է Գորիսի դրամատիկական թատրոնում։ Նա առաջիններից էր, ով դուրս եկավ պայքարի խորհրդային միության դեմ։ Պարույր Հայրիկյանի, Անդրանիկ Մարկարյանի, Աշոտ Նավասարդյանի հետ միասին եղել է 1967 թվականին Հայկաս Խաչատրյանի ստեղծած Ազգային Միացյալ Կուսակցության գաղտնի կազմակերպության անդամ։ 1987 թվականի սեպտեմբերին ԽՍՀՄ տարածքում առաջին բացահայտ գործող քաղաքական այլընտրանքային կազմակերպության Հայրիկյանի ստեղծած Ազգային Ինքնորոշում Միավորման վարչության անդամ էր։ Նա առաջինն էր, որ Ազատության հրապարակում եռագույնն է ծածանել։ Ստեղծել է Անկախության բանակ ջոկատը, որը ես ապագա ազգային բանակի հիմք։ 1996 թվականի սեպտեմբերի 20-ին Հայաստանի Հանրապետության նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի հրամանագրով հետ մահու արժանացել է ազգային հերոսի կոչման։ 1990 թվականին զոհվել է երասխի պաշտպանության ժամանակ։ Դեկտեմբերի 3-ին կայացել է Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Ֆլորա Մարտիրոսյանի թաղման կառավարական հանձնաժողովի նիստը։ Այս մասին news.am-ին հայտնել են Մշակույթի նախարարության հասարակայնության հետ կապերի բաժնից։ Նիստը ինքննարկվել են Միացյալ Նահանգներից երկչու աճյունը Հայաստան տեղափոխելուն եւ հուղարկավորման հետ կապված կազմակերպչական հարցեր։ Միացյալ Նահանգներից Ֆլորա Մարտիրոսյանի հարազատների նախնական տեղեկացմամբ 5 շաբթի Լոս Անջելեսում կկատարվի հոգեհանգստի արարողություն։ Դեկտեմբերի 10-ին աճյունը կտեղափոխվի Հայաստան, հայտնել են նախարարությունից։ Սիրված երկչուհուն վերջին հրաժեշտ արարողությունը կկայանա դեկտեմբերի 11-ին Արամ Խաչատրյանի համերգասրահում։ Նույն օրը կլինի հուղարկավորությունը Երևանի քաղաքային Պանթեոնում։ Մոսկվայում 96 տարեկան հասակում կյանքից հեռացել է ռուս հայտնի ռեժիսոր, անիմատոր Ֆյոդոր Խիտրուկը, տեղեկացնում է ՌԻԱ Նովոստի գործակալությունը։ Նա ծնվել էր 1917 թվականի մայիսի 1-ին Տվերում, Հյոսսոյուզ մուլտֆիլմում աշխատել է շուրջ կես դար։ Որպես անիմատոր նա ստեղծել է 200 կերպար 102 ֆիլմի համար, այդ թվում Սառցե Թագուհին և Կարմիր գլխարկը։ Նրա ռեժիսորական աշխատանքներից են նաև Վինի Թուխը, Մի հանցագործության պատմությունը, Կղզին, Բոնիֆիացիի արձակուրդները և այլ մուլտֆիլմեր։ Անդրադառնալով միջազգային լրահոսին նշեմ, որ Սլովենիայում կայացել է նախագահական ընտրությունների երկրորդ փուլը, իսկ Իտալիայում հայտնի է դարձել, թե ով կգլխավորի ձախ կենտրոնամետ դեմոկրատական կուսակցության նախընտրական ցուցակը գալիք խորհրդարանական ընտրություններում։ Սլովենիայի բնակիչներն ընտրել են երկրի նոր ղեկավարին, գործող նախագահ Դանիելո Տրյուկը պարտվել է նախկին վարչապետ Բորուտ Պահորին։ Նախագահական ընտրությունների երկրորդ փուլը կայացել էր դեկտեմբերի 2-ին։ Երկրի կենտրոնական ընտրական հանձնաժողովը գրեթե ավարտել է քվեների ամփոփումը։ Համաձայն վերջնական արդյունքների նախկին վարչապետը հավաքել է 67.3%-ը։
Նրա մրցակից գործող նախագահ Դանիելո Տրյուկը ստացել է ձայների ընդամենը 32.7%. Հաղթանակի առիթով պահորի հայտարարությունը շատ ուրախալի և լավատեսական չի եղել։ Գործիչը խոստովանել է, որ շատ աշխատանք ունի կատարելու երկրի քաղաքացիների սոցիալ-տնտեսական վիճակը բարելավելու համար։ Նա քաղաքացիներին կոչ է արել համբերատար լինել։ Իսկ Պիեր Լուիջի Պերսանին 2013 թվականի կարնանը նախատեսված խորհրդարանական համաժողովրդական ընտրություններում կգլխավորի Իտալիայի ցախ կենտրոնամետ դեմոկրատական կուսակցության նախընտրական ցուցակը։ Նրա տեխնացությանն աջակցել է դեմոկրատական կուսակցության կողմնակիցների մեծամասնությունը պրայմերիզի ժամանակ, որի երկրորդ փուլը կայացել է դեկտեմբերի 2-ին։ Դեմոկրատական կուսակցության 61-ամյա քարտուղարը ներկայացնում է երկրի առաջատար քաղաքական ուժերից մեկը։ Նա վարչապետի առավել հավանական տեխնացուն է, որի պաշտոնը զբաղեցնում են ընտրությունները հաղթած կուսակցության ղեկավարը։ Համաձայն նախնական արդյունքների Պերսանին գրեթե 20%-ով առաջ է անցել իր գլխավոր մրցակից Մատեո Ռենցիից, ով ներկայացնում է Իտալիայի քաղաքական գործիչների նոր սերունդը։ Նրա ժողովրդականությունն այնքան մեծ է, որ փորձառու Պերսանի ինչի հաջողվել միանգամից հաղթանակ ապահովել առաջին փուլում։ Նարա Մելքոնյան, Ազդարար։ Ուկրաինայի վարչապետ Նիկոլայ Ազարովը հրաժարական է տվել Գերագույն Ռադայի պատգամավոր ընտրվելու կապակցությամբ, որն արդեն ընդունվել է երկրի նախագահ Վիկտոր Յանուկովիչի կողմից։ Երկրի սահմանադրության համաձայն վարչապետի հրաժարականը հանգեցնում է ամբողջ կառավարության հրաժարականին։ Յանուկովիչը ընդունել է նաև կառավարության հրաժարականը։ Միաժամանակ նախագահը հանձնարարել է կառավարությանը շարունակել իր լիազորությունների իրականացումը մինչև նոր կառավարության աշխատանքը սկսելը։ Միջազգային մի քանի լուրեր ևս տեղ են գտել տեսաշարում։ Ճապոնիայի ամենախոշոր թունելներից մեկի Սասագոյի փլուզման հետևանքով 9 մարդ է զոհվել, որոնց թվում 20-ամյա 5 երիտասարդ։ Ինչպես պատմել են ականատեսները, մոտ 150 բետոնե սալիկներ, որոնց քաշը եղել է 1 տոննայից ավել, պոկվել ընկել են շարժվող մեքենաների վրա։ Ըստ շրջանառվող վարկածներից մեկի թունելի փլուզումը պայմանավորված է եղել նրանով, որ օրեր առաջ այդ տարածքում 4.9 տասնորդական մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժը տեղի ունեցել։ Կոլումբիայի զինվորականները հայտարարել են, որ երկրի հարավարևմուտքում Կոլումբիայի հեղափոխական զինված ուժերի 20 ապստամբ են ոչնչացրել։ Ավիահարվածը ֆարկին հասցվել են Նանյո նահանգում Էկվադորի հետ սահմանից ոչ հեռու։ Այս մասին հայտնել է գեներալներից մեկը։ Անցած աշնանը ապստամբներն ու Կոլումբիայի իշխանությունները հակամարտության խաղաղ կարգավորման բանակցություններ էին սկսել։ Զինվորականները նախազգուշացրել էին, որ բանակցությունների ընթացքում չեն դադարեցնի ապստամբների դեմ օպերացիան։ Ֆարկում իրենց հերթին նոյեմբերին հայտարարել էին 2 ամսով կրակի միակողմանի դադարեցման մասին։ Ապստամբները, չնայած որոշմանը, նշել են, որ պահպանում են զինվորականների հարձակումներին պատասխանելու իրավունքը։ Իսկ երկրի նախագահ Խուան Մանուել Սանտոսը հայտարարել էր, որ ապստամբական խմբավորման առաջնորդները մինչև 2013 թվականի նոյեմբերի վերջ ժամանակ ունեն իշխանությունների հետ խաղաղ համաձայնագիր կնքելու համար։ Եգիպտոսի դատավորների ակումբը, որը երկրի դատավորների և իրավաբանների պրոֆեսիոնալ կազմակերպություն է, կոչ է արել բոյկոտել Եգիպտոսի նոր սահմանադրական հանրաքվեն, որը ծրագրված է դեկտեմբերի 15-ին։ Ակումբը նաև որոշել է հրաժարվել իր ներկայացուցիչներին ուղարկել հանրաքվի ընթացքին հետևելու համար։ Նշվում է, որ երկու որոշումներն էլ միաձայն են ընդունվել։ Եգիպտոսի դատավորների և նախագահ Մուհամեդ Մուրսիի հակասությունները շարունակվում են նոյեմբերի 22-ից, երբ վերջինս սահմանադրական ասամբլեան ցրել է և նախագահի հեղափոխության օգտին ցանկացած որոշում վիճարկել նարկելով մի հրամանագիր էր ստորագրել։ Դատավորները Մուրսիի գործողություններն անվանել են հարված դատական համակարգի անկախության այն դեպքում, երբ նախագահն իր հրամանագիրը բացատրել է դատավորների ապակաղակականության և անկողմնակալության հասնելու անհրաժեշտությամբ, նշելով, որ իր ընդունած միջոցառումները ժամանակավոր են։ ՄԱԿ-ի գլխավոր վարժողովը 1992 թվականի դեկտեմբերի 3-ը հրճակել է Հաշմանդամների միջազգային օր։ Հաշմանդամների միջազգային օրը նշելը նպատակ ունի ուշադրություն հրավիրել հաշմանդամների խնդիրների, նրանց արժեքների, իրավունքների պաշտպանության վրա։ Հասարակության ուշադրությունը սևեռել այն առավելությունների վրա, որոնք նա ստանում է քաղաքական, սոցիալական, տնտեսական և մշակութային կյանքում հաշմանդամների մասնակցությունից։ Օրվա նպատակն է մարդու իրավունքների լիարժեք և հավասար պահպանումն ու հասարակ քաղաքական կյանքին հաշմանդամների մասնակցությունը։ Ըստ այդմ հաշմանդամություն ունեցող անձանց միջազգային օրվան նվիրված միջոցառումը անցկացվել Գյումրու քաղաքապետարանում, արևը ժպտում է բոլորին խորագրի ներքո։
Միջոցառման սկզբում քաղաքապետ Սամվել Բալասանյանը ողջունեց ներկաներին։ Այնուհետ ելույթներով հանդես եկան կազմակերպիչ կառույցների սաները, ներկայացվեցին շահառուների ձեռքի աշխատանքները։ Միջոցառումը Գյումրիում հաշմանդամության խնդիրներով զբաղվող բոլոր կազմակերպությունների համատեղ նախաձեռնությունն է։ Այդ համագործակցությունը նախատեսվում է շարունակել հիմնելով ցանց, որպեսզի հնարավոր լինի հաշմանդամություն ունեցող անձանց և նրանց ընտանիքներին առավել համապարփակ և ուղղորդված ծառայություններ մատուցել։ Եթե վերցնենք Գյումրիի մակարդակում, ապա մեր փողոցների վիճակը բոլորս տեղյակ ենք։ Նոր կառուցվող շենքերը շատ ավելի լավ կլինի, որ հենց կառուցման պահից սկսած հարմարեցված լինի, և ոչ թե կառուցենք, վերջացնենք, հետո նոր փորձենք հարմարեցնել, որը ավելի շատ ծախսատար է։ Այսինքն, երբ նախագծվում է, մենք հենց այդ պահին պետք է սկսենք աշխատանքը, ոչ թե թողնենք վերջանա, հետո նոր հիշենք, որ այս շենքը նույնպես պետք է մատչելի լինի խնդիր ունեցող մարդու համար։ Հատուկ պայմանները պետք, որպեսզի նրանք կարողանան անցնել մայթերը, հարթակները պետք ցարկել հատուկ, նաև տրանսպորտի հետ կապված պետք է ունենանք համապատասխան տրանսպորտ, որպեսզի նրանք կարողանան տեղափոխվել։ Իհարկե, սա ճիշտ ասած Գյումրի քաղաքի համար պետք է հատուկ ծրագիր մշակվի, որպեսզի կարողանանք որոշ փոփոխություններ կատարել կոնե կենտրոնում։ Քրիստինե Կիրակոսյանը Ոսկեհասկ գյուղից է, մասնակիտությամբ համակարգչային օպերատոր է, հիմա ձեռագործություն է սովորում, նպատակ ունի խորացնել անգլերեն լեզվից ունեցած գիտելիքները, հաղթահարելով հոգեբանական և տրանսպորտային բոլոր դժվարությունները, մասնագիտություն է ձեռք բերել և մեծ ցանկություն ունի աշխատելու։ Կուզենայի հենց իմ կոնկրետ մասնագիտությամբ աշխատել, բայց չկա, այդ ճանապարհը, որ ես կարողանամ, ասենք, աշխատեմ։ Մենք ունենք խնդիր ֆիզիկական, ոչ մտավոր, ասենք, մենք կարող ենք, պետք չի նայել, այսպես ասենք, մատերի արանքով մեզ։ Համաձայն ՄԱԿ-ի տվյալների երկրագնդի բնակչության մոտ 15%-ը տարբեր հաշմանդամություն ունեցողներն են, ովքեր յուրաքանչյուր օր իրենց գործնական ընթացքում բախվում են զգալի դժվարությունների։ Հաշմանդամություն ունեցող մարդիկ ստիպված են հեռու մնալ հասարակական կյանքի տարբեր ոլորտներում գործնություն ծավալելուց և ներկայանալի լինելուց անմատչելի պայմանների պատճառով։ Մենք ունենք կրթության, զբաղվածության, միջավայրի մատչելիության խնդիրներ, սակայն եթե հաշմանդամություն ունեցող մարդու համար ստեղծվի հնարավորություններ, ապա նրանք կարող են անել ամեն ինչ, և կարող են ստանալ կրթություն, և կարող են աշխատել։ Բազմաթիվ ծրագրեր ենք իրականացնում հաշմանդամների զբաղվածության ապահովման համար, այդ թվում մասնագիտական ուսուցում այն հաշմանդամներ, ովքեր ունեն մասնագիտական որակավորումների հմտությունների ավելացման կարիք, ուրեմն անցկացնում ենք մասնագիտական ուսուցման դասընթացներ, և դասընթացներից հետո փորձում ենք նրանց տեղավորել աշխատանքի։ Նաև հաշմանդամների համար հիմա իրականացվում է գործատուների մոտ աշխատավարձի փոխհատուցման ծրագիրը։ Բարձրագույն կենտրոն է ստեղծվում մոտ երևի 100 երեխայի համար, որը հնարավորություն կդա, մենք հանդիպեցինք իրենց ղեկավարների հետ, Ավստրիայից եկած, և այդ ծրագիրը շատ կարևոր է, որոշ աշխատատեղեր այնտեղ ստեղծվելու։ Իսկ ընդհանուր, ճիշտ ասած, դա քաղաքական ու պետական մակարդակով պետք է բյուջեի միջոցների հաշվին հնարավոր լինի նման ծրագրեր իրականացնել, որտեղ քաղաքի բյուջեն այդպիսի հնարավորություններ չունի, որ ասենք աշխատատեղեր ստեղծի։ Իսկ եթե աշխատատեղ ստեղծենք, անպայման ի նկատի կունենանք նաև հաշմանդամների այն խավին, որը հնարավորություն կունենա նա ասենք ինչ որ գործառույթ իրականացնել։ Ցայք հեռուստաընկերություն Ազդարար։ Հայաստանի արտակարգ իրավիճակների նախարարությունում դեկտեմբերի 3-ին տեղի է ունեցել հեշտական ամենշաբաթյա խորհրդակցությունը, որը վարել է նախարար Արմեն Երիցյանը։ Խոսելով հաշմանդամություն ունեցող անձանց արտակարգ իրավիճակների նախարարության համակարգում աշխատանքով ապահովելու խնդիրների մասին, նախարար Երիցյանը մասնավորապես ասել է. «Մենք աղետների ռիսկի նվազեցման ազգային պլատֆորմում արդեն ստեղծել ենք հաշմանդամություն ունեցող անձանց հիմնահարցերի թեմատիկ խումբ և սեղմ ժամկետներում և բոլոր շահագրգիռ կողմերի մասնակցությամբ աշխատանք այն խմբի կազմակերպած բազմաթիվ քննարկումների արդյունքում հստակեցվել են հաշմանդամություն ունեցող անձանց նախարարության համակարգում աշխատանքի տեղավորման հիմնական խնդիրները, անհրաժեշտ պայմաններն ու ներկայացվող պահանջները։ Մենք ստեղծել ենք 30 աշխատատեղ և հաշմանդամների համար ձևավորում ենք բոլոր այն պայմանները, որոնք նրանց հնարավորություն կընձարեն դառնալ կոլեկտիվի լիարժեք անդամ։ Եվ թողարկման ավարտին անդրադառնանք մարզական նորություններին։ Օլիմպիական չեմպիոն Յուրի Վարդանյանի անունը կրող Գյումրու ծանրամարտի մասնակիտացված մարզադպրոցի տնօրեն Վահան Բիչախչյանը բարդ գործընթաց է համարում երիտասարդականից մեծահասակների մրցահարթակ տեղափոխվելը։ Շատ քչերին է հաջողվում բարձր արդյունքների հասնել մեծահասակների միջազգային մրցասպարեզներում։
Հայաստանի վաստակավոր մարզիչ եւ գործիչ Վահան Բիճախչյանը հաճախ է նշում, որ ինքը կաբինետային տնօրեն չէ։ Իր գլխավոր առաքելությունը եղել ու մնում է կադրեր պատրաստելը։ Նա տալիս է 5 ծանրոշների անուններ, որոնք Հայաստանի երիտասարդական ու պատանեկան հավաքականի անդամներ են, սակայն ավելացնում, որ նրանք որպես արեստավարժ ծանրոշներ կկայանան միայն մեծահասակների մրցարտակում բարձր ցուցանիշներ իրենց անվան դիմաց արձանագրելուց հետո։ Այդ ծանրոշներն են 62 կիլոգրամ քաշային Ազատ Հակոբյանը, 77 կիլոգրամ քաշային Վանիկ Արաքելյանը, 85 կիլոգրամ քաշային Կարուշ Ղուկասյանն ու Սարգիս Գևորգյանը, ինչպես նաև 94 կիլոգրամ քաշային կարգը ներկայացնող Արտյոմ Պետրոսյանը։ Աշխատում ես ներարգել են բանը, որ սպորտի մեջ միայն մի պատվանդան գոյություն ունի, օլիմպիական խաղերի պատվանդանը։ Դրանից բախվող նախորդող աշխարհի առաջնությունները, Եվրոպայի առաջնության մրցումները հաղթողը մրցանակակիրներ դառնան։ Երիտասարդ են, բայց արդեն ունենեն որակները, որոնք արդեն նախապայմաններ են ստեղծում մի քանի տարի հետո հասնելու բարձր արդյունքների։ Վահան Բիճախյանի ներկայիս ամենատիտղոսակիր սանը 77 կիլոգրամ քաշային կարգով հանդես եկող Օլիմպիադայի բրոնզե մեդալակիր, աշխարհի ու Եվրոպայի առաջնությունների բազմակի հաղթող ու մրցանակակիր, միջազգային կարգի սպորտի վարպետ Գևորգ Դավթյանն է։ Գևորգը ներկայումս մարզումներն անցկացնում է Մոսկվայում, սակայն միշտ էլ գնահատում է իր մարզչի խորհուրդները։ Ուստի և Վահան Բիճախյանից փորձեցինք իմանալ Գևորգի ներկայիս հնարավորությունների մասին։ Դավթյան, Գևորգ անցել է արդեն վերահատությունը, կարելի է ասել, հիմա հետ վերահատման վերականգնողական պրոցեսը անցնում, հուսով եմ, որ նոր տարուց ինքը կմտնի տալիչ ու յաունագությունները ցույց կտա, ավելի բարձր աճկերի քաշնի, քան միջև հիմա ցույց տված, այնպես որ Գևորգ Դավթյանի չի կարելի մոռանալ։ Յուրաքանչյուր ծանրոշ կարող է ոսկե մեդալակիր դառնալ Հայաստանի, Եվրոպայի, աշխարհի երիտասարդական ու պատանեկան առաջնություններում, սակայն մեծահասակների մրցարտակ տեղափոխվելով նոր է միայն հասկանում տքնաջան ամենօրյա մարզումների անհրաժեշտությունն ու մարզումային օրակարգի պարտադիր պահանջը։ Շատ տաղանդավոր ծանրոշներ մեծ հաջողության երիտասարդական մրցաշարերում արագորեն կորցրել են իրենց դիրքերը մեծահասակների մրցումներում, և բազմափորձ մասնակետը փորձում է զերծ պահել իր սաներին նման անցանկալի ցնցումներից, նախև առաջիր խորհուրդներով և անատական մոտեցումով։ Սամվել Աղանյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։ Ավարտվել է Հայաստանի բարձրագույն խմբի առաջնության 32-րդ տուրը, վերջին հանդիպումը կայացել է Երևանի Բանանց 1 մարզադաշտում, ուր մրցել են Բանանցն ու Շիրակը։ Հանդիպումն ավարտվել է ոչ ոքի 2-2 հաշվով։ Հավելենք նաև, որ ֆուտբոլի պատմության և վիճակագրության ֆեդերացիան հրապարակել է ակումբների վարկանիշային նոր աղյուսակը, որում Հայաստանի գավաթակիր Շիրակը զբաղեցնում է 256-րդ հորիզոնականը։ Հարկ է նշել, որ իր նախկին արդյունքի համեմատ Շիրակը բարձրացել է միանգամից 47 կետով։ Սա մեր թողարկման վերջին լուրն էր, մնացեք բարով, կհանդիպենք։